Ասեն ինչպեսին է դրամատրությունը թիմում, քիչ ժամանակ մնաց, ինչ-որ աշխարհը ոնց է պատրաստվում։ Շատ դրական մտնոլորտ է, շատ լավ պատրաստվում ենք, օրական երկու պարապմունք ենք անցկացնում, ընկերական խաղերը խաղացել ենք արդեն եւ լիովին 100%-ով պատրաստ ենք խաղերին, լուրջ ենք դրամադրված եւ պատրաստում ենք ուրախացնել երկրպագուներին։ Ասենջում բավական լուրջ մրցակիցներ ունեք, մարզիչը նշում է, որ դա ձեզ համար ինքնադարձավորվելու լավ հնարավորություն է, դուք ինչ կարծիք ունեք այդ մասին։ Իրոք մրցակիցները ուժեղ են, Եվրոպայի լավագույն հավաքականներն են ժամանակ, բայց նշանակություն չունի, եթե լավ դրամադրվենք, հավատանք մեր ուժերին, վստահեմ այդպես է լինելու, դրական արդյունքի կհասնենք։ Իսկ ընկերական խաղից ինչ եզրա կարծում ունես։ Սխալներ կային իհարկե, բայց պաշտպանությունում ավելացել ենք, եթե սխալներ չենք անում, մի քիչ էլ է պետք ավելացնել, որ այդ ուժեղ հավաքականները մի սխալն է կարող են օգտագործել։ Գնանք նրանց խաղերը, մեր խաղերն էլ ենք նայել, սխալները կուղենք եւ հաստատ լավ կլինի։ Այսօր պաշտպանության կենտրոնում նախորդ Աֆիկ Միսակյանը խաղաց, հետո Եթենի պրոֆեսորը, ում է ավելի ճիշտ, ում է ավելի լավ ստացվում հավաքածուն։ Երկուսն էլ կարող են այդ դիրքում խաղալ, ինչ-որ մեծ տարբերություն չկա, երկուսն էլ փորձուն են այդ դիրքում խաղալու եւ պաշտպանական որակներն են երկուսը շատ լավը։ Տարբերություն չեմ տեսնում, մարզիչում դնի այդ դիրքում ներայտել քան։ Էրիկ, ի՞նչ կարող է պատրաստվում ես քեզ, եթե ընկերական խաղերին ցույց տվեցի։ Մենք ես գտնում եմ, որ մեր ճիշտ մեր թիմը շատ լավ պատրաստ է, արդեն մենք շատ լավ պատրաստվում ենք, մարզումները շատ լավ են անցկացվում, փորձում ենք օրական հիմնականում երկու պարապմունքներով, ընկերական խաղերը ինձ թվում է բոլորն էլ տեսան, շատ առաջ ընթաց կա համեմատած մյուս խաղերի։ Ավելի շատ պաշտպանությունում ենք ավելի վստահ ու լավ ենք գործում։ Որը կհամարեք լավագույն արդյունք կամ բավարար արդյունք։ Լավագույն արդյունքը մեր համար հաղթանակն է, մենք խաղալու ենք միայն հաղթանակի համար, մեզ միայն հաղթանակն է հետաքրքրում, ուրիշ արդյունքի մասին չենք մտածում։ Դե դրսում խաղալը այդ ավելի մեծ փորձի ձեռք բերում եմ, ինձ օգնել է, շատ է օգնել դրսում խաղալը, իմ փորձը փորձում եմ տալ իմ ընկերներին ու շատ շատ գոհ եմ ես ընդեղ խաղալուց։ Իրենիք ինձ պասելիքներ ունեք, որքան ավելի պատրաստ առաջիկով ուսուշում եք։ Իմ կարծիքով թիմը լրիվ պատրաստ է մրցաշրջանին, լավ պարապմունքներ ենք անցկացնում, հիմնականում օրը երկու հատ է լինում, ընկերական խաղերն էլ լավ անցկացեցինք, իմ կարծիքով լրիվ պատրաստ է թիմը։ Ըստ ձեզ մրցաշարի ֆավորիտները։ Ֆավորիտները շատ են, բոլորն էլ ուժեղ են, երևի Իսպանիան, Պորտուգալիան, բայց այդ կապ չունի, մենք պետք է պայքարենք, արժանի մրցակցություն ցույց տանք։ Դա շատ կարևոր է, հենց բարձրագույն խմբում խաղալուց փորձ ես ձեր բերում մեծ, այդ կարա նպաստի ես Եվրոպայի առաջնությանը, բայց իմ կարծիքով այդ գլխավոր պատճառը չի, որ կարանանք պարտադիր չլինի էլի, որ խաղանք այդ։ Լավ խաղանք, լավ խաղ ցույց տանք սաղին, Հայաստանին, Եվրոպային, որ մենք ուժեղ թիմ ենք, Հավայի թիմ չենք, եկել ենք, որ լավ խաղանք ու ցույց տանք, որ Հայաստանը տենց թույլ չէ, որ ասում են ցախ։ Ինչպես ես զգում քեզ հավաքականում մերվել ես կոլեկտիվին։ Շատ լավ եմ, շատ թազա եմ ես, երկու ամիս եմ եկել, բայց սաղ ինձ լավ են ընդունել, լավ են խաղում, լավ են գերական խաղեր են կարել ու լավ պատրաստ ենք այս խաղերին։ Իսկ մարզումները շատ են տարբերվում ֆրանսիայի հետ։ Տարբերություն կա, բայց ընդհանուր սալմին բաներն ենք անում, տեխնիկա կա, ֆիզիկա կա, վազում ենք, տեխնիկա լավանում ենք, ամեն ինչ նորմալ է։ Հոկեբանները չկարող են պատրաստ ուժեղ մրցակիցներ հետ։ Դա մի համար կապ չունի, մենք պատրաստ ենք, անգլիական խաղերը լավ ուժեղ թեմի դեմ խաղացինք, ցույցերինք, որ տենց թուլել չենք, հիմա մենք պատրաստ ենք տենանք տուրնամենտի ինչ կա ցույց տա։ Ասացիք, որ ուժեղ ենք, իսկ որն է մեր հավաքականը։ Որ մենք թիմ ենք, լավ թիմ ենք, լավ պաշտպանում ենք իրար հետ, սաղ իրար հետ ենք խաղում, մեկը չկա, որ իրան դնում է բանի տեղ, սաղ իրար հետ ենք ու դա լավ ավելի բան է, լավ կոմա է մեր համար։ Իսկ ես կասեմ, որ
գիտենք էլի որ լավ խաղացողներ ունեն, բայց կփորձենք ամենա մեր ուժերը սաղ իրար հետ դնենք ու փորձենք լավ դիմադրենք, որ լավ խաղանք։ Երկու կողմերին ինչ կոչվում է։ Չգիտեմ։ Գան աջակցեն։ Հա, լավ կներ, գային մեր բալետ անեին։ Բա մեզ կգնի, որտեվ եթե Իսպանիային մարդ չգորա, մեր համար սաղ գորան, մեզ ուշ կտա, ավելի ուշ կտա, լավ խաղանք։